Նախիջևանի պատմամշակութային ու ճարտարապետական ժառանգությունը վանք եկեղեցի կամուրջ քարավանատուն, հայերի ձեռքի գործն են եղել։ Նրանք այստեղ ապրել ու արարել են դեռևս Վանի թագավորության շրջանից։ Հիմա ոչ մի բան չկա։ Կարող եք Google Earth-ով խոշորացնել նայել այդ տարածքը, հիմա այնտեղ տեղ արել են բան, ստրելբիշը, հրաձգարան են։ Իսկ Ջուղայի քաղաքի հետք, որը որ գտնվում է Արաքսի ձախ ափնյակում, այսինքն Նախիջևանի տարածքում, այ ընդհանրապես չկա, ոչ մի բան չի մնացել։ Գրքի ծավալուն մի հատվածում ականատեսների վկայություններն են հավելվածներով ու քարտեզներով։ Հեղինակը գտել ու հրատարակել է դեռևս 13-րդ դարասկզբից Նախիջևան այցելած եվրոպացի դիվանագետների, հետախույզների, միսիոներների և ճանապարհորդների պատմություններն ու գրությունները։ Ամփոփելով հստակ պարզ է դառնում, որ այդ տարածքում նվազագույնը կեսը ապրում էին հայերը, բայց կան նենց բնակավայրեր, որտեղ մաքուր հայկական բնակավայրերին։ Իսկ գրքի վերաբերյալ հեղինակի զեկուցումը մեծ աղմուկ է բարձրացրել Սանկտպետերբուրգում միջազգային գիտաժողովում։ Ադրբեջանցի գիտնականները չեն կարողացել հիմնավոր փաստարկներ ներկայացնել, թե Նախիջևանը հայկական չէ։ Գիրքը բավական լուրջ հետազոտություն է, երաշխավորված է Հայաստանի համապատասխան գիտական և կրթական հաստատությունների կողմից, մասնարոպես Իրանի պետական համալսարանի արյունագիտության ֆակուլտետի գիտխորհրդի կողմից։ Ու մինչ Ադրբեջանը հետևողականորեն վերացնում է հայի հետքը Նախիջևանից, հարևան Իրանի ջանքերով հայկական պատմամշակութային արժեքները ներառվել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի ժառանգության ցանկ։ Օֆելիա Կամավոսյան, Միլենա Պողոսովա, ԺԱՄԸ լրատվական։